Այս սարքերը ոնց որ մի քիչ լավ չեն աշխատում, անընդհատ դուրս է գալիս, ուրեմն պես նախագծի հետ կապված ու մնացած այլ նախագծերի հետ կապված, քանի որ Սուրեն Գրիգորյան իրան թույլ տվեց մի քիչ ընդլայնվել ու խոսել ոչ զեկուցվող նախագծից, եկեք սենց մի հատ փորձ անենք, էլի մի հատ, պարոն Գրիգորյան, պատուհանի մոտ էլ նստած եք, մի հատ նայեք դուրս։ Այ այդ է ձեր իրականացրած ծրագրերը, էլի։ Որ ասում է կարճ, կոնկրետ, հակիրճ, մեքենաները սաղ քաղաքապետարանի դեմը խցանման մեջ կանգնած են։ Այդ որ խոսում եք, տենց մենք շատ ուժեղ նախագծեր ենք իրականացնում, չգիտեմ, դուք մեկին եք վերագրում, մյուսը ձեզ եւ այլն, եւ այլն, եւ այլն, ուղիղ հենց ձեր իրականացրած կարմիր գծերի թանկացումը, որ պետք է միտված լիներ խցանումների պակասելուն կամ չլինելուն, ավելի շատացել են։ Ուղղակի դուրս նայեք մի հատ։ Հետա նստած եք։ Վերջ։ Սա էր ձեր ելույթը, պարոն Իսկանդարյան։ Սամվել Հակոբյան։ Բարև ձեզ։ Ուրեմն այս արդեն առաջին անգամը չի, որ սենց մենք ունենում ենք ծրագրեր, որոնք գալիս են, չգիտեմ, շաբաթ կամ կիրակի երեկոյան, հետո հրատապով սենց ինչ-որ ֆանտաստիկ մեթոդներով բերում եք, միանգամից անցկացնում եք, ուրեմն պատմեմ ինչ ա եղել հանձնաժողովի նիստին։ Հանձնաժողովի նիստին, երբ այս ծրագիրը բերվեց, նույնիսկ իշխանական կողմի ներկայացուցիչները ընդունում են մի փաստ, որ տվյալ տեսակի մեծ ծավալուն բաներ, որոնք որ փաստացի կարևոր են, պետք է այս կուլտուրան վերացնել, այս վերջի օրով հրատապով բերել, ուսումնասիրելու, քննարկելու, աշխատելու ժամանակ չտալ, ու երբ որ բոլորը ասեցին, որ ոչ, սա պետք է գցել մյուս ավագանու նիստին, հետո տիկին Բաբայանը 5 րոպե խոսեց, եւ ասացին, հա, չէ, լավ, պարզվեց շատ է լավ պուպուշ բան։ Ուրեմն այդ ջիղը լավ է, որ ձգտում եք դեպի Եվրոպա, դեպի արևմտյան արժեքներ, դեպի փորձի փոխանակում, բայց ժողովուրդ ջան, արևմտյան արժեքների մեջ սենց աշխատելաոճ չի տեղավորվում։ Ժամը 11-ն է, մի հարց է մնացել օրակարգում քննարկելու, ժողովուրդ։ Երկու հարցերից մեկն է, որը որ բերել եք մի օր շուտ, որովե նորմալ ուսումնասիրություն չի արվել, ուղղակի սիրուն, տիկին Բաբայանը առաջի ծրագիրը չի, որ ներկայացնում է։ Գործընկերը շատ լավ համեմատություն արեց։ Ամբիոնից սիրուն խոսքեր ասելը, որ սա դեպի լավն ենք ձգտում, ճիշտ է, բայց երեկ հանձնաժողովի նիստից հետո ես ու պարոն Սուքիասյանը ստեղից Ամիրյան փողոց հասել ենք 40 րոպեում, որտեղ ավտոբուսների ֆանտաստիկ գծեր եք ստեղծել, որ կես ժամվա մեջ մի հատ ավտոբուս չտեսանք տեղով անցնի։ Չի կարելի անընդհատ խոսել Եվրոպայից, հանդիպել եվրոպական քաղաքապետների հետ, ասել, որ դուք ձգտում եք դեպի արևմտյան արժեքներ ու ակնհայտ տերորի ենթարկեք հենց այդ transparency կոչվածը, որովհետև թափանցիկություն այս օրակարգում չկա։ Կա երկու հարց, մեկը, որը որևէ կերպով ուսումնասիրված չէ, բայց ուղղակի ձերն ա դրա համար անցնելու է, երկրորդ հարցն է, էլի հարց ա, որ ուղղակի էս կրթվել է նորաձևի հետ զուգահեռ մի հատ էլ քաղաքական քարոզարշավի մեթոդ եք բերել։ Այս ավագանու այս գործունեության ոճը որևէ կերպ հանրությանը օգուտ չի տալի, որևէ կերպ հանրությանը տեղեկացված չի պահում իրականության մասին։ Շոու է, սիրուն խոսքեր ու ավերված քաղաք։